չեմ լավ գարցիքի է իրանց մասին, որովհետև ու փոքրուց մեզ դաստիարակել են, որ ամեն ազգության մեջ կա նաև վատը, նաև լավը։ Ու վատը դրամատուրգությամբ, այսպես ասած, չէի գնացել սովորելու ազերների հետ։ Շատ հաճախ մենք ունեինք պրեզենտացիաներ, պրեզենտացիաների ընթացքում մենք խոսում էինք մեր տրադիցիաների մասին, ու շատ անգամ եղել է, որ տոլման կամ մեր պարերը հայկական ազգագրական, ու այդտեղ էլ մի քիչ կոնֆլիկտների մեջ էինք ընկնում իրանց հետ, որ ոնց տոլման մերն է, ձերը չի, տենց, կամ Ուզունդարան մերն է, ձերը չի։ Ընթացքում շատ կռիվներ են եղել մեր մեջ, դաժե եղել անենց, որ կոմենտարիաների մեջ կռվում էինք, հետո անցնում էինք Messenger, SMS-ներով էինք կռվում։ Եղել է մի կոնֆլիկտ Ղարաբաղյան կռվից առաջ, 2019-18 թվականին իմ ու մի տղու հետ է եղել այդ կոնֆլիկտը, այն աստիճանի է հասել, որ դատարանի միջոցով ենք մենք այդ հարցը լուծել։ Երկու կուրսեցի ունեի, որոնց հետ որ շատ-շատ մոտիկ էինք։ Ղարաբաղյան կռվից հետո փոխվեց մեր հարաբերությունները։ Աստուն աղաչում էինք, որ չսկսվի դասերը, օնլայն մնա, որ ավելի մեծ կռիվներ չբացվի։ Ինչպես որ մեր կողմից, այնպես էլ իրանց կողմից պիտի լինի համերաշխություն գոնե մեր մեջ, որ իրանք իմանալով մեր ցավը ավելի չբարթացնեն։